Համեցեք պարոն Հովանեսյան։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մեծ արգո ազգային ժողովի փոխնախագահ, դիկին գլխավոր դատախազ, արգելի գործընկերներ, պարոն Մինասյան, երբ որ այստեղից ասում եք, որ ձեր իշխանությունը կհասնի նրան, որ ազգային ժողովում էլ, հա, մարդ կմահանա, հա, դրա մասն էր ձեր ասածը։ Դուք ճաշնակցություն եք ներկայացնում։ Դուք տենց բաներ մի խոսեք, ձեր շարի դա չի բխում իմ կարծիքով։ Չի բխում ձեր, մի մեծ զուգահեռ չխոսակ, պարոն Մինասյան։ Ձեր շարի չի բխում առասարակ խոսել այս դահլիճում սպանությունների մասին, ես մեկ։ Հետո խոսում եք, ասում եք, դե առարկաներով ինքնահարվածել, հա, այդ արտահայտությունը օգտագործեցի, կարող ձեր խմբակցության ղեկավարի նետա շիշնա ձեզ կպել։ Մի քիչ ուշադիր եղեք և խնդրում եմ, մի եկեք ձեր խեղաթյուրեք իրականությունը, ձեր ելույթն էլ ավարտում եք ինչ-որ էլի հեքիաթային նախադասություններով կներեք իհարկե, որ իշխանության ներկայացուցիչները սուտ կեղծիք են տարածում ապօրինի գույքի, ապօրինի գույք ուրեմն ունենալու մեջ եք իշխանական պատգամավորներին մեղադրում։ Ձեր ելույթից հետո միակ բանը, որ ես ուզում եմ ասեմ որպես արձագանք, դա ու հետո իմաստը։ Բռնություններից եք խոսում, 2018 թվականից հետո, պատերազմից հետո մասնավորապես մի սնցող բան տեղ ունեցավ Հայաստանում, երբ բռնության էին ենթարկվում լրագրողներ, ընդհուպ ոստիկաններ ընդդիմության կողմից, քարերով հարվածում էին ոստիկաններին, ծեծում էին լրագրողներին, հայհոյում և վիրավորում էին ժողովրդին, ու դուք հիմա եկել եք ստեղ, խոսում եք բռնությունների մասին, պարոն Մինասյան, ես իհարկե հիշում եմ, շատ վատ էր, որ ձեր վերնաշապիկը պատրվեց ազգային ժողովում, հետո ես հիշում եմ, որ դուք նաև փողոցում գազել Մակրիշի մեքենայից դուրս ընկաք, հա վատ էր, չհարված էիք և չվազեիք ոստիկանների վրա, որ համարժեք, ուշ չկիրարել մեր ոստիկանությունը, և այդ ժամանակ մեր ոստիկանությունը շատ ադեկվատ գործողություններ իրականացնում, կիրարելով համարժեք ուշ, հասարակական կարգը խախտողների նկատմամբ։ Դուք հիմա այստեղ նստած ծիծաղում եք, և դա ինձ էլ ավելի է ուրախացնում, ձեզ խորհուրդ կտամ, գնաք ձեր ելույթները ունենաք հայլու առաջ, ավելի շատ կծիծաղեք ես ստեմ դրա վրա։ Ապօրինի գույքի հետ կապված հարգելի գործընկերներ, ապօրինի գույքի հետ կապված հարգելի գործընկերներ, ստեղ ինձ մոտ մի հատ հարց առաջանում, ուրա ձեր խմբակցությունը ապօրինի գույքի քննարկման ժամանակ։ Բայց անցնում ապօրինի գույքով դրա համար ստեղ չի ձեր խմբակցությունն էս պայն, պարոն Մինասյան, էլի խոսած գնաց չկարողանալ դիմանալ, լսել իր ասացների պատասխանները, ինչ սա հատուկ է առասարակ ընդդիմությանը, բայց ես այլևս չեմ պատրաստում խոսել ընդդիմության մասին, տիկին դատախազ, այլ ձեր կատարած աշխատանքի և այս զեկույցի կարևորության մասին։ Մեր հանրությունը շատ-շատ մեծ ակնկալիքներ ունի, և կարծում եմ այդ ակնկալիքների հասցեատերը նաև դուք եք շատ մեծ չափաբաժնով ես իմաստով, որովհետև մասնավորապես ապօրինի հետ, ապօրինի գույքի հետ կապված, որովհետև ապօրինի գույքի թվերը, որոնք դուք այստեղից հնչեցրեցիք և դրանք ընդամենը, ինչպես գործընկերներս նշեցին, ընդամենը ամենայն հավանականությամբ 10-15% այն ամեն ինչ տեղի ա ունեցել մեր երկրում նախորդող 11-ների ընթացքում, դրանք պարզապես թվեր չեն, ես անընդհատ փորձում եմ առաջ տանել են նարատիվը, որ մենք պատկերացնենք, թե ինչեր են թաքնված այդ թվերի տակ։ Ինձ տպավորել է այսօր մի դրվակ, որ դուք հիշատակեցիք, խոսքը մանկապարտեզի մասին էր, որը 30 միլիոնով օտարել էին, դրա իրական արժեքը 270 միլիոն էր, բայց ստեղ թվերը կարևոր չեն, ստեղ մանկապարտեզի մասին ենք չենք խոսում, այդ մարդիկ երեխաների իրավունքներն են, զրկել են երեխաներին, այո, զրկել են երեխաներին իրենց համայնքում, իրենց հարմար պայմաններում, լավ պայմաններում կրթվելու իրավունքից, ինչու են զրկել, սա շատ պրիմիտիվ բանաձև է եղել դրված նախորդ իշխանությունների գործողությունների հիմքում, ամեն բան անել, որպեսի մենք ունենանք չկրթված, վատ կրթությամբ, ցածր կրթական ցենզով հանրություն, որովհետև միայն ցածր կրթական ցենզով հանրությունից կարող են անգրագետներն ու անկիրտները լափել, գողանալ և ունեզրկել, որովհետև այդ դեպքում մարդիկ իրանց իրավունքները չեն կարողանալու պաշտպանել, իսկ իրանք էլ առոք փառոք կապրեին, կլափեին դպրոցներն ու մանկապարտեզներն էլ, բանակն էլ, հրթիռներն էլ, զինվորի հացն էլ, այս է եղել բանաձևը, ճնշել, խեղճացնել և ամեն բան անել, որ մենք ունենանք հնարավորինս ցածր կրթական ցենզով հանրություն։ Այս մանկապարտեզի մեկ դրվագի մեջ թաքնված է մի հատ շատ-շատ մեծ ողբերգություն,
Եվ հիմա, եթե մենք այդ մանկապարտեզը մի տարում կկառուցենք, եւ կկառուցենք մեկի տեղը 300 հատ, 500 հատ, մեկ դպրոցի տեղը 300 հատ, 500 հատ կկառուցենք, բայց մեկ տարում ցավոք կորցված կրթությունը հետ չենք բերի, չենք բերի հետ, 10 տարում կբերենք, կբերենք ու հաստատ կբերենք, թող դրանում որևէ մեկը չկասկածի, որովհետեւ մենք պետք է ունենանք այնպիսի պետություն եւ այնպիսի հանրություն, որտեղ անգրագետները, թալանչիներն ու հանցագործները չեն կարող դառնալ իշխանություն, չեն կարող դառնալ, եւ մենք որպես քաղաքական թիմ այս առումով շատ մեծ ակնկալիքներ ունենք որպես հանրության հայլի, էլի ձեզանից տիկին դատախազ, եւ վստահություն ունենք նաեւ, որ դուք հաջողելու եք ձեր գործում։ Եվ այս իմաստով ես նաեւ ցանկանում եմ իմ գործընկերները բազմաթիվ կարևոր հարցեր հնչեցրեցին, ելույթներ ունեցան ձեզ, շնորհակալ եմ ձեր զեկույցի համար։ Վստահ եմ, որ նախորդ հաջորդ տարվա զեկույցը էլ ավելի մեծ բացահայտումների մասին է լինելու, ինչը մի կողմից ցավալի է, որովհետև մենք հասկանում ենք, թե ինչ են արել մեր հետ, մյուս կողմից էլ ուրախալի է, որովհետև մենք հասկանում ենք, թե ինչ ենք անելու մենք հիմա իրանց հետ։ Շնորհակալություն։